Այսօրվա մեր քննարկումը հետևյալ նպատակն ունի. Վերջին շրջանում կառավարությունը եւ ես ինքս էլ բազմաթիվ եւ այլ օղակներ բազմաթիվ առաջարկներ են ստանում ներդրումային եւ այլ կապված քաղցկեղի դեմ պայքարի հետ, եւ այդ առաջարկների եւ տարբեր գաղափարների հոսքը այնքան շատ է, որ անհրաժեշտություն կա քննարկել այդ գաղափարների առնչությունը միմյանց հետ եւ քննարկել, թե ինչքանով են դրանք մտնում ընդհանուր տրամաբանության մեջ եւ ինչքանով են դրանք շարունակում մեկը մյուսին եւ ինչքանով են հակասում մեկը մյուսին, եւ մենք կարող ենք արդյոք այդ բոլոր առաջարկությունները դիտարկել մեկ շղթայի մեջ, այսօր նախնական մտքերի փոխանակություն կանենք եւ ընդհանուր դաշտի եւ միտումների մասին մենք կարող ենք որոշակի պատկերացում կազմել։